Բանակի աները ույդ աչքն ու ականջը մասնագիտություն, որտեղ յուրաքանչյուր սխալ կարող է ճակատագրական լինել ոչ միայն սեփական անձի, այլ ամբողջ զորամիավորման համար։ Նրանց սուր աչքից չի վրիպում մեր երկրի անվտանգության ու միտված հակառակորդի ցանկացած գործողություն, ցանկացած զորաշարժ։ Գաղտնապահություն, ֆիզիկական եւ մտավոր պատրաստվածություն, կատարելության ձգտում եւ հանուն հայրենիքի ծառայություն։ Հենց այսպես կարելի է բնութագրել հայ հետախույզներին։ Նոյեմբեր ամսվա սկիզբը տոնական է Հայաստանի հետախուզական զորամասերում։ Այս տարի լրանում է զորատեսակի կազմավորման 23-րդ ամյակը։ Այս օրը մենք բոլորս անկեղծորեն ցանկանում ենք ձեզանից յուրաքանչյուրի ձեռքը սեղմել, սրտանց գրկել եւ ասել ձեզ շնորհակալ ենք հայ հետախույզ։ Շնորհակալ ենք ձեր պատրաստության համար։ Շնորհակալ ենք օրստորե կատարելագործվող մասնագիտական նոր նշաձողեր ձեր բերելու համար։ Հայկական բանակի կարևոր այս օղակներից մեկը նույնպես սկիզբ է առել Արցախյան ճակատում։ Այս տարիների ընթացքում զորատեսակն ապացուցել է, որ իզորու է կանխել հակառակորդի ցանկացած սադրանք խստագույնս պատժելով նրան։ Փայլուն օրինակը 2014 թվականին հակառակորդի կողմից հայկական խոցված ուղաթիռի անձնակազմի տարհանումն ընդամենը մի քանի օրում չեզոք գոտուց։ Մենք այդ տարածքը մտել եք այդ 8 օրվա ընթացքում մոտ 7 անգամ։ Հակառակորդը անընդհատ խմբերը հանել ընտեղ եւ փորձել ազդել մեր ստորաբաժանումների գործողությունների վրա, որպեսզի նաեւ այն խմբերը, որոնք մտնում են այդ տարածք, փորձեն խոցել։ Իմիջիալոց ասեմ, որ մարմինների տարահանումը ընկման վարից մինչեւ հայտարարությունը 3 օր մարմինները եւ մասուխները մեր տղաները եղել են մեր մոտ, բայց մենք դեռևս հայտարարություն չենք արել, որովհետեւ մեզ պետք է եղել նույնիսկ կրկնակի ստուգել այդ տեղանքը։ Հայր ու որդի զինվորականները երկուսն էլ հետախույզ են, հայրն արդեն 25 տարի։ Որդին հորից դասեր է առնում ապագայում օգտագործելու համար։ Մասնագիտությունը նրա համար կրկնակի պարտավորեցնող է, ասում է հետախույզի որդին սխալվելու իրավունք չունի։ Ես շատ եմ հայրիկիս հետ զորամաս եկել, շատ մասնակցել եմ բազմաթիվ միջոցառումների եւ սիրել եմ միշտ հետախույզներին սիրել եմ եւ այդպես դարձա հետախույզ եւ շարունակելու եմ միջև վերջ հետախույզությունը։ Հետախույզ լինելու համար մարդ առաջինը իր մեջ պետք է ստեղծի հատուկ կամք ու ձգտի կատարելության, թե ֆիզիկական, թե հոգեվոր առումով։ Ասում է գեղեցիկ սեռի հետախույզության մեջ բազմափորձ ներկայացուցիչը։ Մեզ այդ զրույցում վերջինս ներկայացրեց գործողության ժամանակ իր նշանաբանը, ցանկացած մարդու ճակատագիր իր ձեռքերում է։ Հետախույզ դառնալու որոշում կայացրել է հասուն տարիքում, խոսակցությունները թե բանակ կնոջ տեղը չէ, նրան չի անհանգստացրել։ Խելացի կինը ամեն տեղ էլ գործ ունի։ Տղամարդիկ իրենց մասով, կանայք իրենց մասով։ Մեզ մոտ բևեռացումները շատ խիստ են եւ շատ ծայրահեղական, բայց ամենայն դեպս թե կինը եւ թե տղամարդը կարող են շատ լավ համագործակցել, նույնիսկ եթե դա լինի ռազմական ոլորտը։ Զրուցակիցս նշում է նաեւ, որ առաջնագծում մեկը բոլորի կյանքի համար սկզբունքով իրականացնում են իրենց առջև դրված մարտական խնդիրը, իսկ հայ հետախույզի հաջողության հասնելու գաղտնիքը ըստ նրա միասնական գործելավոճն է։ Իդեպ այսպես աղմկոտ անցնում են միայն ցուցադրական վարժանքները, իրական գործողությունների ժամանակ լուրեն ինչպես ձկները։ Տարեստարի բարձրանում է մեր հետախույզների պատրաստությունը, դա նշանակում է, որ նաև պրակտիկ գործողությունների ընթացքում նրանք ձեռք են բերում փորձառություն եւ պրակտիկ գործողությունները զուգորդված պատրաստության հետ ընթանում է։ Իհարկե ես գոհ եմ եւ հպարտություն եմ ապրում մեր հայ հետախույզներով, հատուկ նշանակության ստորաբաժաններով, որոնք որ անհրաժեշտության դեպքում իրենց առջև դրված խնդիրը կատարում են։ Ցուցադրական վարժությունների ընթացքում անակնկալներ նույնպես եղան, սահմանվեց միանգամից 2 նոր ռեկորդ հայկական բանակում։ Երկուսն էլ հետախուզական ստորաբաժանման ժամկետային զինծառայողի կողմից։ Առաջինը ձեռքերով տեղաշարժվելով նահատամներով քաշեց 3 տոննա կշռող մեքենան, երկրորդն արդեն ձեռքի 1 մատով ճկույթով 12 տոննա կշռող մեքենաների շարասյունը հասցրեց նշված վայր։ Միտքը ծնվեց այն ժամանակ, երբ որ տեսա ադրբեջանցի մարզիկը կատարեց այդ վարժությունը, ես որոշեցի անցնել նրան։ Եվ հիմա այս ռեկորդը ես անցնում եմ ադրբեջանցի մարզիկին։ Հետախույզներն ապրում են մեզ հետ մեր կողքին սովորական կյանքով ու առօրյայով, սակայն զգոն են ամեն վայրկյան։ Նրանք 23-ամյա իզորատեսակի հասակակից կամ ավակ ներկայացուցիչներն են, որոնք ընտրել են մահվանը զուգահեռ ոչ հարթ ճանապարհ։ Նանե Հայրապետյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։